Ապրիլ 2։ Ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին, ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ ապրիլի 2 և տարվա 14-րդ շաբաթ։ Այս շաբաթ մենք անգիր ենք սովորում Հեսու 1:8 համարը։ Այդ նպատակով եկեք երեք անգամ կարդանք այսօր, առաջին անգամ ես կկարդամ։ Այս օրենքի գիրքը թող չհեռանա քո շուրթերից, այլ գիշեր-ցերեկ դրա մասին մտածիր, որպեսզի պահես և կատարես ամենը, ինչ որ գրված է դրա մեջ։ Այն ժամանակ քո ճանապարհը դու հաջող կդարձնես և այն ժամանակ հաջողություն կունենաս։ Երկրորդ անգամ խնդրում եմ դուք կարդացեք և մտորեք այս բառերի մասին։ Եվ երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Հեսու 1:8։ Այս օրենքի գիրքը թող չհեռանա քո շուրթերից, այլ գիշեր-ցերեկ դրա մասին մտածիր, որպեսզի պահես և կատարես ամենը, ինչ որ գրված է դրա մեջ։ Այն ժամանակ քո ճանապարհը դու հաջող կդարձնես և այն ժամանակ հաջողություն կունենաս։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Երկրորդ Օրինաց 27:1-ից 28:68, Սաղմոս 39, 12-ից 13, Առակաց 13, 7-ից 8 համարներ։ Նոր Կտակարան ընթերցում ենք Ղուկասի ավետարանից 6-րդ գլուխ 27-ից 49 համարներ։ Մաղթում եմ ձեզ ուրախ և օրհնյալ օր։ Մինչ հաջորդ հանդիպում։